Երեք պարեցինք եւ մեծ ու խանդավառ ընդունելություն եղավ։ Այսօր էլ ուզում ենք ցույց տալ, թե ինչպես ենք երգում։ 19 համերգային կատարումով հայկական բեմում ելույթ ունեցան Հյուսիսային Օսեթիայից եկած օպերային աստղերը։ Թատերախումբը կատարեց արիաներ իտալական, ֆրանսիական, ռուսական նշանավոր օպերաներից։ Օպերային պրիմադոնա Մարիա Սոլովյովայի ծննդավարը Ղրիմն է, բայց արդեն 7 տարի աշխատում է Վլադիկավկազում։ Մարիան մի քանի դերերքեր երգեց։ Տիխոն Խրենիկովի Փոթորկին ընդառաջ օպերայից Նատալիայի Արիան նրա սիրելի համարներից է, հաճախ է կատարում Պուչինիի Մանոն Լեսկո օպերայից Մանոնի Արիան։ Նա գործընկերներից մեկի հետ ներկայացրեց Կոմսի եւ Լեոնորայի դուետը Տրուբադուր օպերան Օսեթյան օպերային բեմում մի քանի տարի առաջ բեմադրել է Լարիսա Գերգիևան։ Մարիան առաջին անգամ է Հայաստանում, շատ հուզված է, այստեղ հանդիպել է իր ամենասիրելի երգիչներից մեկին։ Самая главная звезда у вас здесь Գեգամ Գրիգորյան։ Ձեր ամենամեծ աստղը Գեգամ Գրիգորյանն է, մենք նրան երեք ենք տեսել այստեղ, դրանից առաջ էլ Պետերբուրգում ենք հանդիպել։ Ներող եղեք, անձամբ ինձ համար նրա առաջ մթագնում է մնացած ամեն ինչ։ Նա մի այնպիսի մեծություն է, ես աճել եմ նաև նրա ձայնագրությունների շնորհիվ, որոնք մանկուց եմ լսել։ Աներևակայելի է երգում, նրա կողքին գտնվելն անգամ մեծ պատիվ է։ Невероятно поёт, и для меня это большая честь просто вот находиться рядом. Որպես Օսեթուհի հրավիրված էր Մարիինյան թատրոնի աստղ Իրինա Գագիտեն։ Հայտնի երգչուհին վերջին անգամ 2 տարի առաջ է ելույթ ունեցել Օսեթյան օպերային թատրոնում, այդ ժամանակ մասնակցել է Լարիսա Գերգիևայի երաժշտական փառատոնին։ Այնուհետև եղել են եվրոպական երկարատև հյուրախաղեր։ Իրինա Գագիտեն նույնպես առաջին անգամն էր Հայաստանում։ Ощущение мира и покоя вот. Անդորի եւ խաղաղության զգացողությունը մի տեսակ։ Շատ-շատ էին մշակութային հինավուրց կոթողները, դրանք պահպանված են։ Արտակարգ է, որ ազգը պահպանում է իր մշակույթը, իր ժառանգությունը։ Մենք եղել ենք թանգարաններում եւ այլ վայրերում, օրինակ կաթողիկոսարանում։ Հուշարձաններն ապշեցուցիչ հին էին։ Եթե Օսեթյան օպերային թատրոնի մասին առ այսօր քիչ բան գիտեինք, ապա թատրոնի գեղարվեստական ղեկավար Լարիսա Գերգիևային Երևանում շատ լավ են ճանաչում։ Նշանավոր դաշնակահարուհին հաճախ է այցելում տարբեր առիթներով, հիմնականում վարպետության դասեր է տալիս։ Նյուրոսինսկա վեսկուստվա, այդա одна из таких редких возможностей. Օսեթական արվեստի համար սա եզակի հնարավորություններից մեկն է գալ մեկ ուրիշ երկիր եւ ցույց տալ իր արվեստը, մանավանդ որ Օսեթիային եւ Հայաստանին հրաշալի բաներ են միավորում։ Հենց նոր իմացա, որ ձեր երևելի դերասաններից մեկը Ռուսաստանում այդքան հայտնի Վլադիմիր Մսրյանը, նշանավոր Պագանինիի դերակատարը, պարզվում է ծնվել Վլադիկավկազում։ Հանրահայտ օպերային երգիչ Պավել Գերասիմովիչ Լիսիցյանը նույնպես այնտեղ է ծնվել։ Այդ ամենից բացի ինքը շատ մտերիմ է թատրոնի եւ երգիչների հետ։ Այս անգամ էլ ոչ մեծ պետության դասեր եղան Պարապեցի այն երիտասարդների հետ, ովքեր շուտով կներկայացնեն Հայաստանի օպերային արվեստը Չայկովսկու մրցույթում։ Լարիսա Գերգիևան հաճույքով նշեց, հաճախ է հանդիպում հայ երգիչներին կամ օպերային նվագախմբի գլխավոր դիրիժոր Կարեն Դուրգարյանին, նաև Մարիինյան թատրոնի բեմում։ Նրանք ելույթ են ունենում որպես հրավիրյալ երաժիշտներ։ Բացի դրանից յուրաքանչյուր 2 կամ 3 տարին մեկ անգամ Հյուսիսային Օսեթիայում անցկացվում է Պավել Լիսիցյանի անվան միջազգային մրցույթ, գրեթե միշտ հաղթողներից որևէ մեկը Երևանից է։ Անվանի դաշնակահար կոնցերտմայստեր մանկավարժ Լարիսա Գերգիևան աշխատում է Մարիինյան թատրոնում, ղեկավարում է թատրոնի երիտասարդ երգիչների ակադեմիան։ Մի քանի փառատոնի կազմակերպիչ է, շատ է կարևորում արտիստների փոխադարձ այցերի եւ շփման հնարավորությունը։ Պատրաստ է Օսեթիայում հյուրընկալել հայ արտիստներին, համագործակցության բազմաթիվ նոր գաղափարներ ու ծրագրեր ունի։ Владикавказе есть этот конкурс Лисицяна. Я надеюсь, что и здесь в Армении. Владикавказում կա այդ լիսիցիանական փառատոնը, հուսով եմ, որ Հայաստանում էլ կլինի այնպիսի մի մրցույթ, որտեղ օսեթական երգիչները կերկեն, կմասնակցեն։ Նման նպատակների համար օպերային երկու թատրոնների միջև ստորագրվել է մշակութային համագործակցության պայմանագիր, եւ ես որպես մեր թատրոնի գեղարվեստական ղեկավար հրավիրում եմ հայկական օպերային թատրոնին հյուրախաղերով մեզ մոտ բերել Անուշ օպերան, ուղակի հրաշալի կլինի։ Այդ օպերան ցավոք հնարավոր չի այլ տեղում լսել։ Հրաշալի երաժշտություն է, մինչդեռ մենք ընդամենը մի քանի առանցին արիաներ գիտենք։
Այս համերգով ավարտվեցին Հյուսիսային Օսեթիայի եւ Ալանիայի հանրապետության մշակույթի օրերը Հայաստանում։ Իդեպ Հյուսիսոսեթյան օպերային թատրոնի երգիչներից մեկը կատարեց Սարոյի Դերերքը Անուշ օպերայից։ Հերմինե Հակոբյան, Վրան Խանամիրյան, Ձայնագիր։